Հարգելի հիբրիդ մեքենան վարողներ, ուզում եմ ձեզ հետ կիսվել մի օգտակար տեղեկությունով, որ ձեզանից շատերը գուցե արդեն գիտեն։ Հաճախ լինում է, որ քաղաքից հեռու լինելիս կամ գիշերվա ուշ ժամերին մեքենան խնդիր է տալիս եւ կարիք է առաջանում ժամանակավոր լուծում տալ մեքենային այդ պահին ու մոտենալ ավելի ապահով վայր կամ հետ գալ քաղաք։ Դրա ամենահեշտ լուծումը կլեմայի միջոցով մեքենան զբռոս անելն է, եւ շատ հիբրիդ մեքենաներ այդ հնարավորությունը տալիս են։ Եթե խնդիրը շատ մեծ խնդիր չէ, ապա հնարավոր է կլեման անջատելով, կլեմաներից մեկը, բայց ցանկալի է, որ անջատեք մինուսավոյ կլեմեն, որովհետեւ դա ավելի անվտանգ տարբերակ է։ Անջատելուց հետո 1-2 րոպե անջատած թողում եք, հետո երբ միացնում եք, մեքենայի խնդիրները ջնջված են լինում։ Ու եթե իրոք խնդիրը շատ հրատապ չի, այն ձեզ հնարավորություն կտա հասնելու ավելի ապահով վայր կամ գուցե քաղաք, կամ գուցե արհեստանոց, եւ ձեր խնդիրը ժամանակավոր լուծում կստանա։ Առաջիկայում ձեզ հետ կկիսվեմ այլ օգտակար տեղեկություններով։ Շնորհակալություն։